Ամպերի մեջ հորիզոնում խիզախ արծիվն էր սավառնում, տեսավ աղջկան քարին նստած, պտույտ եկավ ու սուրաց ցած, աչքը սովոր բարձունքներին, ապշեց նրա արցունքներից, նայեց նրա աչքին տխուր, որի խորքում սիրտն էր մխում, աղջիկ, ասաց, ինչ ես լալիս, ինչ ցավ է քեզ արցունք տալիս, պատմիր, գուցե ես ճար անեմ, քեզ արևի ճամփին հանեմ, սրբեց աղջիկն աչքերը թաց ու թախիծով այսպես ասաց, արծիվ, սրտիս տերը տարան, իմ առաջին սերը տարան, արծիվը տխրեց, նայեց սարերին, նայեց աղջկան, նայեց ձորերին, հասկացավ նրա վիշտը երկրային ու ասաց խիզախ լեզվով արծվային, առ ազնիվ աղջիկ, սիրտս քեզ նվեր, սրտիս հետ մեկտեղ եւ իմ զույգ թևեր, սիրուտ կհասնես լոկ այդ նվերով, արծվային սրտով, արծվի թևերով, ու հանեց սիրտն իր տվեց աղջկան, իսկ աղջկա սիրտն իր գրծքի տակ դրեց, շաչող թևերն իր տվեց աղջկան, աղջկա թևերն իր ուսերին դրեց, դարձան երկու աղջիկ արծի, ինչպես գիշեր ու ինչպես տիվ, երկնի ներքո ոնց երկու քույր, սարի գլխին արծաթաթույր, աղջիկ դարձած արծիվն ասաց, սուրա քույրիմ, դու սարից սար, սերն է հաղթող ամեն ինչին, սիրո դեմը դևն է չնչին, սիրո դեմը չի դիմանա ոչ մի արքա, ոչ մի բանակ, տղան փակված մութ մի այրում, սիրո հուրն էր սիրտն իր այրում, հիշում էր իր լուսեղենին, ոնց անտառից ելած եղնիկ, նրա դեմքն էր աչքի առաջ, նրա մետաքս վարսերն առած, ինչպես ջրվեժը շառաչող գահավիժած լուսելանջով, նրա աչքերը հմայող, սրտի մինչև խորքը նայող, հայացքները նիզակ ու սուր, ամենախոս սիրո լեզուն, թարթիչները նետեր սրած, որ ծակում են անմեն զրա, ծիծեռնակի թևի պես կեր, վեր սավառնող երկու հոնքեր, արեգակի բոցերի դեմ, այտերը նոր բացված վարդեր, շրթունքները կարմիր կակաչ, լեզուն լերան արվի կարկաչ, ատամները գոհարի շար, ծնոտն ինչպես այգաշուշան, պարանոցը հպարտ պահակ, լույս ուսերի վրա պահած, մարմարներից ձուլված ձևեր, կարապներից խլված թևեր։ Կարոտը փակված մթին քարայրում, իր երազներն էր հուշերում այրում, մտքում տեսնում էր իր լուսեղենին, ինչպես անտառում մոլորված եղնիկ։ Լուսեղենն էլ դարձած արծիվ, սուրաց գիշեր ու սուրաց տիվ, ամեն քարից հարցում արեց, ամեն սարից հարցում արեց, ամեն այրում լացն իր կրկնեց, ամեն այրի դրան թիկնեց, սիրտ տոչորող երգն իր կրկնեց, այրում փակված կարոտ տղա, ճակտիս կարմիր նարոտ տղա, խոսքս լսիր սիրող տղա, լուսեղենին գերող տղա, արևն անպիտակ չի մնա, սիրո դուռը փակ չի մնա, ծաղկած նուրը խակ չի մնա, ծիլը քարի տակ չի մնա,
չի ցամաքի ծովի ջուրը, չի մարելու սիրո հուրը, հոսող գետը ետ չի դառնա, մանուշակը նետ չի դառնա։ Կարոտ, ես քեզ չեմ մոռանա, քո քարայրից չեմ հեռանա, մինչև չառնեմ քեզ իմ գրկում, ինչպես արևը երկնքում։ Կարոտ, ապրենք վաղվա հույսով, արշալույսին բացվող լույսով, ծաղկած գառնան անուշ բույրով, իրար տված մեր համբույրով։ Տոչորում էր սիրտն աղջկա, բայց կարոտի ձայնը չկար, ոչ մի այրում, ոչ մի բայրում։ Նորից գնաց նա իր ճամփան, սիրտը ինչպես երկինքն ամպած, գնաց սարերով, գնաց ձորերով, գնաց գիշերով, գնաց օրերով, շատ գնաց թե քիչ, հայտնի չէ ոչինչ։ Տարիներ եկան, տարիներ անցան, ծառեր ծաղկեցին, ծառեր ծերացան, ջերմակել էին աղջկա վարսերը, բայց դեռ գարուն էր նրա վառ սերը, հույսը իր սրտում սրբազան նշխար, նա դեռ շրջում էր աշխարից աշխար։ 700 սարով գնաց, 700 ձորով գնաց, 700 գետով գնաց, նետերի դեմ նետով գնաց, 700 ծովով գնաց, ծառավով ու սովով գնաց։ Հոգնել էին թևերը թույլ, ոտքից արյուն էր կատկտում, բայց գնում էր հույսը նեցուկ, արցունքներով աչքը լեցում։ Հերու հերավոր մի երկրում մենակ, ինքն իրեն ընկեր, ինքն իրեն հենակ, ինքն իրեն եղբայր ու ինքն իրեն քույր, վշտին ուղեկից, բախտի հետ իր կույր, բխտոր գետափին, ծեր մի ծառի տակ, աչքերը առած զույգ հեռադիտակ, կարոտը տխուր, կարոտը գունատ, աշնան տերևի նման դժգունած, հույսը դեր սրտում, ամպի պես տրտում, հայացքի հեռու ճամփեքին պահած, սպասում էր լուր, ոնց հոգնած պահակ, աչքը չեր կտրում գետի խոր հունից, ամպերով պատած, մռայլ անհունից։ Գետը փրփրեց, գետը հուզվեց, կարծես հույսն էր, խորասուզվեց, ալիքները դարձան փրփուր, գետը օվկյան, նավը փետուր։ Մաղկդում էր գետը ցավից, հողմն էր ոռնում խոր անձավից, մռնչում էր ահեղաձայն, երկին գետին իրար անցան, ալիքները սև դևեր, փշրում էին իրար թևեր։ Գետի ահեղ որոտներից, ալիքների ոլորտներից ափ շպրտվեց լույս մի ալիք, ոչ թե ալիք, հրաշալիք։ Այդպես ալիք դեռ չեր անցել, ոչ մի գետում չեր գոյացել։ Ոնց ջրահարս մուշկով սնված, դուսեղենն էր վերածնված։ Կարոտը ցնցվեց, կարոտը դողաց, կյանքի գրակ աչքերում շողաց, երերած մի պահ շվարած, փրվեց իր աղջկա ոտների առաջ, համբույրներով բորբ, համբույրներով ջերմ, իր լուսեղենի ոտները թրջեց։ Այդ համբույրներից բորբ ու անհագուրդ վարդեր փտտեցին ավազներում ցուրտ, կարոտի վարդեր ու սիրո վարդեր, վարդեր բոցաթերթ։
Դարձավ աղջիկը ասաց տղային. Ես չէի ասում սեր իմ երկնային, մարտերի մեջ է սուրը կարծրանում, կարոտի մեջ է սերը քաղցրանում, կարոտով թրծված սերը անհաղթ է, կարոտի քույրն է հեռավոր բախտը, քոմուտ ճամփան դեռ չգտած, արծիվը ինձ այսպես ասաց. Սերն է հաղթող ամեն ինչին, սիրո դեմը դևն է չնչին, սիրո դեմը չի դիմանա ոչ մի արքա, ոչ մի բանակ, իմ տառապած կարոտ տղա, ճակտիս կարմիր նարոտ տղա, պատվով տարանք մենք մեր սերը, զրահ արած մեր սրտերը, մենք ենք սիրո կյանքի տերը։ Թող ազնիվ սերը ջահի պես վառվի, թող ձեր սրտերում երբեք չսպառվի, թող ձեր մուրազն էլ բարով կատարվի, հեքիաթն այս լսող տղա ու աղջիկ, թող սեր թրջունը ձեզնից չփախչի, սիրո աղբյուրը թող զուլալ մնա, սիրո գարունը թող ուրախ մնա։ Այս խոսքիս վրա երկնքից հանկարծ 4 անմահական խնձոր ընկավ ցած, 4 կարմիր խնձոր, թարմ ու հոտավետ, որ ճաշակողին կյանք կտան հավետ։ Առաջին խնձորն աշխարհն էլ կասի, դու սեղենինն է մեր ազնվասիրտ, երկրորդ խնձորը մենք տանք կարոտին, որպես իր սիրո եւ հավատի դին։ Իսկ մյուս երկուսը մենք դեռ կպահենք այն քաչ պատանուն ու աղջկան ջահել, որոնք դեռ կյանքում ցույց կտան գործով, ինքնազոհ սիրո երջանիկ փորձով, որ նրանց նման գիտեն եւ սիրել եւ սիրո համար տարապանք կրել, թրծել սրտերը կարոտի հրով ու բարձր պահել սերը ոնց դրոշ